Միթե հայրենի հողից ավելի թանկ գանձ կա։ Աբսուրդ, հերյուրանք, զառանցանք։ Ամենամեծ աբսուրդը այն է, որ մենք ծովից ծով Հայաստանից ունենք մի փոքրիկ հայրենիք եւ մի քանի աման հող, որը քուրմը սերունդներին է փոխանցել որպես նյութեղեն ապացույց մեր երբեմնի փառքի։ Անհեթեթություն։ Ո՞րն է այդ ամենի այդքան խնամքով թաքցնելու իմաստը, եթե այստեղ ընդամենը հող էր։ Ընդամենը հող։ Ընդամենը հող։ Ընդամենը հող չի լինում։ Չի կարող լինել ընդամենը սար կամ ընդամենը ձոր։ Դա կոչվում է հայրենիք։ Առանց հողի չկա հայրենիք։ Հետևաբար չկա ազգ եւ չկա ինքնություն։ Այս ամաններում մեր դարավոր անձնագիրն է։ Մենք ենք մեր իրական դեմքը։ Այս ամաններում իրեղեն ապացույցն է, որ հայերը այս հողում ապրել են հազարամյակներով եւ ապրելու են, որովհետեւ սա հայերի տունն է։ Չնայած դու որ պատրաստ էիր վերջին Արշակունուն սպանել հանուն սեփական հարստության, դժվար թե հասկանաս ես ինչ եմ ասում։